Բարեգակ Աստուծո Տեր իր ժողովուրդը օրհնի այսօր էլ Եկանք Տերը փառաբանելու մեր սրդի մեջից մեր խորը շնորհակալություն հայտնել Տերոջը իր հավիտենական փրկության խոստումների համար Փառք Տերոջը Ես անցյալ առիթով մի նյութ էի խոսել ձեզի, որը գտնվում էր Ղևի 18-րդ գլխի մեջը, որտեղ որ ինչ էր գրված, այնտեղ գրված էր, որ քու ազգականներիդ, քու հարազատներից մեկի մերկությունը չբանաս։ Ինչու համար Տեր Աստված, որտեղ ես եմ Տերը։ Եվ մարդը ընդհանրապես աշխատում է մարդկանց սխալները բացահայտել, իրենց մեղքերը հայտնել, դարաձել, փոխարեն ծածկելու։ Ես եմ Տերը, Աստված ծածկում է, Աստված ծածկում է։ Օրինակ Գաղատասիս 6-ի առաջի համարի մեջ ասում է, որ եթե ինչ-որ ձևով մեկը սխալի մեջ բռնվի, դուք որ հոգևոր եք, հեզության հոգիով նրան կարգի բերեք։ Հավատացյալը ոչ թե պիտի դադաբարդի իր հոգևոր քրոջ եղբոր հանցանքները, ոչ թե պիտի բացահայտի, մեջտեղ պիտի հանի խայտարակելու համար, ընդհակառակը մենք եկել ենք Հիսուսին նմանվելու, պիտի ծածկել հեզության հոգիով, համբերելով, սիրով, որպեսի չգործվի։ Եվ այս էր ասում առաքյալը Եբրայացի ստեղծի մեջ, որ խաղաղության ետևը եղեք և սրբության, առանց որով մեկը պիտի չտեսնի Տերը։ Ոչ թե որ մենք ընդհանրապես սրբության ետևից գնալու համար է, որ պիտի փրկվենք, այս խոսքը վերաբերվում էր հրեա այն հավատացյալներին, այն քրիստոնյա դարձած հավատացյալներին, որոնք իրենք Քրիստոսով հաստատված էին, բայց մի մասը եկեղեցիի մեջ կային, որոնք Հիսուսը թողնելու, հերանալու վտանգի մեջ էին։ Նրանք իրենց կյանքով, վարքով, համբերությունով, դրա համար ասեց դգարձունգերը, դողդողացող ձերքերը և այլն, հաստատեցեք, որ չլիտի մեկը գաղ լինի ու հանկարծ խոդորի։ Ուրեմն, այդ կայուն հավատացյալները, որոնք հաստատված էին, մյուսներին պիտի օգնեին, որպեսզի այդպես անելով նրանք էլ փրկվեին։ Մենք պիտի գնանք Հիսուսի օրինակին, ասված ինքը բոլոր մարմնի դերն է։ Դերը ես եմ ասեց, բոլոր մարդիկ Տերոջը պատկանում են, մանավանդ հավատացյալներին։ Եվ ինչպես որ գրված է, Գորընթացի ստեղծի մեջ, մարմինը Տերոջ համար է, մեր մարմինները Տերոջ համար են, և Տերը մարմնի համար է, մեր մարմինները ով պիտի փրկի, մեր մարմիններին ինչ է սպասվում, ցավ, տարաբանք, վիշտ, խրովել, իվերջու ավելի պիտի սասկանա հիվանդություն, և ամենավերջը գերեզման և պիտի ապագանվենք։ Մեզ ապագանությունից ով պիտի ազատի։ Եթե մեր մարմինները չդրամադրենք Քրիստոսին, մարմնի Տերը ինքն է, ինքը պատասխանատու է մեր մարմինները գերեզմանից, ապագանությունից փրկելու համար, եթե մենք վստահենք իրենք, համբերենք իրեն։ Եվ առաքյալ ասում է, Տերը մարմնի համար է, և մարմինները Տերոջն են, իրեն են պատկանում, մենք մեր ուզած ձևով չենք կարող շահագործել։ Եվ դուք չգիտեք, որ Աստծո դաջար եք, ասեց առաքյալը, այս մեր մարմինները Աստծո դաջար են, Քրիստոս մեր մեջ է բնակվում, չգիտեք, որ Քրիստոս ձեր մեջ է, փորձեցեք ձեր անձերը, թե հավատքի մեջ եք, ասում է առաքյալը, ուրեմն, Տերը մարմինի Տերն է,
դերը ծածկում է, դերը ծածկում է։ Չի ուզում, որ մի հավատացյալ գործվի ինքը։ Եվ մենք, որ հոգևոր ենք ասում է առաքյալը, մենք որ հոգևոր ենք, այսինքն հոգիով ենք քայլում եւ որոշ փորձառություն ունենք, այդպիսիների, եթե մեկը մի հոգևոր բանի մեջ ընկած սխալ արեց եւ այլն, երբեմն հավատացյալները բացակայում են, չեն գալիս եւ մենք չենք հետաքրքրվում, այսինքն հավատացյալ, այնինչ քույրը, ինչի՞ չեղավ, ինչ եղավ, պետք է որ դրանցով հետաքրքրվենք, մեր բարդականությունն է դա։ Ուրեմն այսեր, այս ուղղությամբ ես բաներ էի խոսեմ, մի քանի բաներ էլ խոսեմ, բայց հիմնական նյութը մեր գիտեք, որ հայտնության գիրքն էր, եւ մենք այդտեղից էինք սկսել, բայց պիտի անդրադառնանք դարձյալ։ Այ Պետրոս առաքյալը, այդ ձկնորս մարդը դարձավ ինքը Քրիստոսի մեծ առաքյալը։ Իր թղթի առաջին Պետրոս 4-ի 8-ի մեջ ասում է. «Սերը մեղքերի բազմությունը կծածկի»։ Սերը մեղքերի բազմությունը կծածկի, սերը որտեղ է, այն հավատացյալները, որոնք ինչ որ չափով առաջ դիմել են Քրիստոսի մեջ, հասկանում են։ Հասկանում են Հիսուսի առաքելությունը, հասկանում են իրենց բարդականությունները, ինչ պետք է անեն, զիջելով, համբերելով, միգուցե անիրավել են, միգուցե իսկականից մարդիկ սխալների մեջ են եւ այլն, դա կարեւոր չի, մեր բարդականությունն է սիրով վերաբերվել եւ փրկել նրան։ Սերը մեղքերի բազմությունը կծածկե, ոչ թե կբացահայտե, կմեծցնե, մեր հին մարդը, արդեն ժամանակին սատանայի գործակալներ ինքը, ընկերներ, ինչ որ ասում էր, անում էինք, բայց հիմա մեր հոգի աչքերը բացվեց, մենք տեսանք, որ նման բաները հին մարդուն են վերաբերվում, դա նոր մարդու գործը չի։ Մի օրինակ վերցնենք Սուրբ Գրքից, Հովաննու 8-րդ գլուխ եւ 3-4 համարներն է։ Հիմա ես ձեզի չգարտեմ, որպեսի ժամանակ շահենք, ինչ էր բադահածը, հրյաները շնության մեջ բռնված մի հատ կնոջ էին բռնել։ Իրենց ավելի նպատակը այն չէր, որ այդ կնոջը դադաբարդեն, հապա այդ առիթով ուզում էին Հիսուսին քննել, թե դեսնեն ինչ պիտի ասի նրա վերաբերյալ, որ մի սխալ բռնացնեն։ Եվ եկան, ասեցին, որ վարդապետ, այս կնոջը այս արարքի մեջ մենք բռնեցինք, եւ օրենքի մեջ գրված է, որ այսպիսիները պետք է քարգոցվի, դու ինչ ես ասում։ Վայ, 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 իրենց տքիդությունով ուզում են Հիսուսին մոլորեցնել, որ մի սխալ բռնացնեն։ Եվ Հիսուս այն չէր անում, գետինը կրացած գրում էր ինքը, մադով գետինը գրում էր։ Հետո որ շատ վրան ինգան, վարդապետ ինչ ես ասում, եվ Հիսուս ասեց, ով որ անմեղ է, ձեզանից ով որ անմեղ է, առաջ քարը թող նա գցի նրա վրա։ Հետո գրացավ, դարձյալ սկսեց գրել գետինը։ Ինչ էր գրում գետինը դերը, գրում էր իրենց խժմդանքի մեջ հանդիմանվում էին իրենք, Սուրբ Հոգին հանդիմանում էր, որ իրենք էլ նման մեղքեր շատ էին գործել, հիմա այդ կնոջը վերել են, ուզում են դադաբարդել, քարգոցել։ Այդ ով որ անմեղ բարը որ գա, Սուրբ Գրքի մեջ, մանավանդ Հովաննու ավետարանի մեջ երկու տեղ միայն գրված է անմեղ բարը։ Մեկը Հուդան, որ մատնեց, ասեց, մեղա անմեղ մարդ մեղ բան արի, դադաբարդեցի ես, մատնեցի։ Մեկն էլ այստեղ, ով որ անմեղ է, թող նա առաջ քարը գցի։
Ամեղ բարը ամա մարտիտոս հունարեն որ նշանակում է մեկը որ մեղ չի գործում։ Հիմա հոգևոր կյանքի մեջ կադարյալներ կան, ավելի բադանիներ կան, սկսնակներ կան, նոր ծնվածներ կան, չափահասներ կան եւ այլն, չէ՞։ Էքսպերիենս հոգևոր ունեցողներ կան, չունեցող քիչ ունեցողներ կան եւ այլն։ Եվ հունարենի մեջ անցյալ անգամ էլ ասեցի, «Թելոս» նշանակում է «գադարյալ»։ Բայց «գադարյալ» չի նշանակում ամեղ լինել։ Չի նշանակում, որ մեղ կործելու զերծ են իրենք։ «Գադարյալ» մեկն էլ կարող է մեղ կործել։ «Գադարյալ» օրինակի համար Հովհաննես Մկրտիչի հայրը Զաքարյան «գադարյալ» մարդ էր, և Հոբը «գադարյալ» մարդ էր, և Նոյե գադարյալ մարդ էր, աստվածավախ և այլն, բայց դա չի նշանակում, որ դրանք ամեղ էին, երբեք մեղ չէին գործի։ Այդպիսի մարդ գոյություն չունի աշխարհի վրա, որ Բողոսի նման դիդան այդ մարդը, Քրիստոսի հետևորդը, ասում է, ես չեմ ասում, որ բռնել եմ, գադարյալ եմ եղել, բայց հետևից ընկածեմ, որ բռնեմ, գադարյալ լինեմ, Հիսուսին նմանվեմ։ Ով որ անմեղ է, թո առաջնակարը գցի, ասեց Հիսուս, և դարձյալ սկսեց գրել, ու նրանք իրենց խշմանակից հանդիմանվում էին, և ամեն մեկը մեկ-մեկ թողեցին հերացան։ Հերացան, Հիսուս գլուխը վեր բարձրացրեց, և ասեց, «Ով գին»։ Ուր են, ասեց քեզ դատապարտողները, ուր գնացին, մեկը քեզ չդատապարտեց, ոչ դերի մսավ, մեկը չդատապարտեց, ասեց, ես էլ չեմ դատապարտում քեզի, գնա այլևս մեղ մի գործի։ Հիսուս չդատապարտեց, ծածկեց նրան, ծածկեց, ասավ, գնա այլևս մեղ մի գործի, Աբաշխարության արիտ տվավ։ Հիմա որպեսի շարունակեմ ես սրա հաջորդը, մի ուրիշ պատմություն ասեմ դեզի, Սուրբ Գրքի Ղուկասի ավետարանի 7-րդ գլուխ 36 համարն է, դու նգուզեք կարդացեք։ Եվ ինչ եղավ, մի փարիսեցի կար Սիմոն անունով, Փարիսեցի։ Փարիսեցին գիտեք ինչ են, ովքեր են փարիսեցիները, օրենքի մարդիկ են, իրենք իրենց կարծում են սուրբ են, արդար են, Աստծո մոտ իրենք փառք ու բադիվ ունեն և այլն, ինչպես որ փարիսեցին մտավ դաջար աղոթում էր, «Ով Աստված, գիտես չէ ես ով եմ, ես սուրբ մարդ եմ ես քո առջևդ, ես օրենքի դասանորդները բոլոր տալիս եմ քեզի», խոդեղենների դասանորդն է դալիս մարդի, ինչ է դալիս, ասենք թե Ռեհաննա դալիս, և գանաչ սոխի դասանորդնա դալիս, այդպիսի բաներ է դալիս, և ինքը ասու արջև բարձանք ունի, ես գիտես չէ, ես մաքսավորը ինչ մեղավոր մարդ է, նրան նման էլ չեմ ես։ Այդ փարիսեցիները այդ մարդիկ էին, որոնք Հիսուս ասում էր ծեփած գերեզմաններ, արդակինից գեղեցիկ եք, չէ, բայց մեր մեջը նեխած, հոդած բաներ էին։ Մի համար գա Եսայի մարգարեն է գրում, 65-րդ գլխի մեջ ասում է, որ ես ձեզի կարդամ հետաքրքիր է, ճիշտ փարիսեցիների համար է գրված դա, փարիսեցիների համար։ Վարցունինգը, մարդիկ ինչ էին անում, մարդիկ ամեն տեսակ կրաբաշտություն էին անում, և հետո գալիս էին Աստծո առջև, որպես սուրբեր էին երևում։ Այ 65-ի 5 համարից կարդամ, դրանից առաջ եղած բաները Աստված հիշում է, որ գերեզմանների մեջ կնստեն գիշերները առանձին, և բարդեզների մեջ զոհ կնեն, և այլն,
Եվ հինգի մեջ ասում է հինգ համարը, մեկնի գեցիր, ինձ մե մի դեպչիր, այդ բոլոր սխալ բաները անում էին, եւ ասում էին, մեկնի գեցիր ինձ մե մի դեպչիր, քանզի ես քեզ մեզ սուրբ եմ, պատկերացնում եք, իրենց աչքին, իբր թե օրենքը բահողներ, արսո աչքի մտած մարդիկ, իրենց սուրբ էին հայտարարում, մեկնի գեցիր, ինձի մի դեպչիր, քանզի ես քեզ մեզ սուրբ եմ, եւ Աստված ասում է, ասոնք իմ ռնգունքներուս մեջ ձուխ են, ու ամեն օր բորբոքած կրակ են, անհանդուրժելի բան է, չէ՞ որ, երբ որ երբեմն բադահաց կլինի, որ խորոված պիտի ուտեք, չէ՞, մանգալի մոտ կայնում եք, եւ ձուխ է գալիս, անգող մեզ փախչում, ծուխը գալիս է, միս կողմն ես գնում, ծուխը գալիս է, աչքերիդ համար դահաճ է, չէ, շնչառության համար էլ, Աստված ասում է, ռնգունքներուս այդպես է ասում է այդ խոսքերը, մեկտի գեցիր ինձ մե, ես քեզ մեզ սուրբ եմ, եւ այս փարիսեցին Սիմոնը այդպես մեղն էր, այդ տեսակ մեղն էր, եւ իր դունը հրավիրեց Հիսուսին, իր դունը հրավիրեց, որպեսի դեսնի, թե ես Հիսուսը ով է ինքը, բայց Հիսուսը իրեն գիտե արդեն, իրեն գիտե, եւ երբ որ սեղան էին նստած, քաղաքի մեջ մի գին կար, վատ համբավ ունեցող մի գին կար քաղաքի մեջ, ով էր այդ գինը, այն որ ասեց գնա այլևս մեղ մի գործեր, այդ գինը ներ դա, ինչ էր ուզում անի, գնա ասեց, այլևս մեղ մի գործեր, նրա սրդին դպավ Հիսուս, նա պնդրում էր Հիսուսին, որ գա Հիսուսի մոտ, խոստովանի, լացի, աբաշխարի, իր արած ողորմության համար Հիսուսի, որ իրեն ծածկեց, չթողեց, որպեսի քար գոցվի նա, այդ կինը եկավ, չվախեցավ, փարիսեցի դուն է, իր ձերքից ոտքից կբռնեն, դուրս կշպրտեն, մտավ Հիսուսի մոտ եկավ, եւ ինչ էր անում, արևելյան սովորության համար, գիտեք, ինչպես էին սեղանը ցածրեր լինում, այսպես բարձերի թիգունքը այսպես արմունկով հենվում էին, ոտքերը դեպի հետևի կողմը, եկավ հետևի կողմից, լաց էր լինում այդ գինը, վշտացած էր իր վիճակի համար, աբաշխարում էր, սրդի մեջից աբաշխարության խոսքեր էր ասում, իր արցունքներով թրչում էր Հիսուսի ոտքերը, մազերով սրբում էր, անուշահոտ յուղով յուղում էր, բամուն էր ասելու նրան, Հիսուս գիտեր, Հիսուս գիտեր, ես Սիմոնը, փարիսեցի Սիմոնը, մտածում էր, որ եթե այս Հիսուսը մարգարե լինի ինքը, սուրբ մարդ լինի, պիտի իմանա, թե ինքը ով է, այսինքն փողոցային մի գնիկ է, պիտի թույլ չդար, որ իր ոտքը բռնի, այդպես էր մտածում, եւ Հիսուս ասեց, Սիմոն, քեզի մի բան ասեմ, մի մարդ երկու բարդական ուներ, ասենք մեկը 100 դահեգանի բարդք ուներ, մյուսը 10 դահեգանի բարդք ուներ, այնպես որ երկուսի էլ բարդքը շնորեց, եւ ասավ, հիմա նրանցից ո՞ր մեկը ավելի պիտի սիրի Տերոջը, եւ Սիմոնը ասեց, հարգավ այն, որին որ շատ ներվեց, նա ավելի շատ պիտի սիրի, եւ Հիսուսը ասավ, ես կուդունը դեգա, իմ ոտկերիս շուրջը դվիր, ինձի մի համպյուրջը դվիր, ինձ անուշահոտ յուղով բանջարիր, չոտեցիր, եւ այլն, բայց այս գինը այստեղ գալեսի վեր, չի դադարում իմ ոտկերս արցունքներով, սրբեր մազերով, անուշահոտ յուղով օձել, եւ այլն, ներված են սրա շատ մեղքերը, որովհետև շատ սիրեց, գիտեք, սկզբից որ եկավ,
Ինչ ասեց Հիսուս. Լսավ, չեմ դադաբարդում քեզ։ Չեմ դադաբարդում։ Գնա այլևս մեղ մի գործի։ Չասեց ներված ենք ու մեղքերդ։ Այս անգամ գինի եկել էր խոստովանելու, որ ինքը մեղավոր է, որ Հիսուսին սիրում է, հանձնվում է իրեն, երախտաբարդ է, ինչ որ կարողանում էր անել, անում էր այդ գինը։ Եվ Հիսուս ասեց, այս գինը այդպես, ներված են նրա շատ մեղքերը, որը դե շատ սիրեց։ Ում որ քիչ կներվի, քիչ կսիրե։ Ուրեմն այդ գինը իր մեղքերի խորունգությունը գիտեր։ Ինքը անբարբար հրաչանքներով խոստովանում էր իր բոլոր խոսքերը, ինչ որ ասելու էր։ Եվ լսավ գինը կնոջը, ներված ենք ու շատ մեղքերդ, քո հավատքդ քեզ բժշկեց, գնա խաղաղությամբ։ Հիսուս ծածկեց այդ կնոջը, նրա հանցանքները ծածկեց, նրանք ուզում էին բացահայտել, ինքը ծածկեց, գնա խաղաղությամբ, քո մեղքերդ ներված են քեզի։ Եվ մարդիկ տերդուն չէին անում, էսի ով է, որ մեղքերի թողություն է դալիս, մեղքերի թողություն միայն Աստված կարող է դալ։ Ինչպես մի անգամ էլ այդ անդամալույզը եկավ, չորս պատկերակներով, չորս հոգի վերցրած, անդամալույզ էր էլի մարդը, ինչ էր իր հիվանդությունը, ինչ որ ես էի մի ժամանակ, J.B. Simpton, Գուլյան Բրե, այդ հիվանդությունը ուներ, և Հիսուս ասեց, մայջը դար ու քալ է, քո մեղքերդ քեզի ներված են, առաջ այդպես ասեց, քո մեղքերդ քեզի ներված են, հետո ասեց, մայջը դար ու քալ է, և դրդնջեցին, սա ով է, որ մեղքերի թողություն է դալիս, ով կարող է դալ մեղքերի թողություն, եթե ոչ միայն Աստված։ Բայց երբ որ ասում է Հիսուս, քու մեղքերիդ թողություն լինի, ինչ է ուզում ասել Հիսուս, դրանով ինչ է ուզում ասել, նախ ցույց է դալիս, որ ինքը Աստված է։ Երկրորդ, ուզում է ասել, որ ես քու փոխարեն կմեռնեմ, մեղավորին ինչ պետք է, մեղավորը մահվան դադաբարդված է։ Եվ որ ասում է, քու մեղքերդ քեզի ներված են, գնա խաղաղությամբ, ես քու փոխարեն կխաչվեմ, կմեռնեմ, որպեսզի իր արյամբը քավություն անի։ Այդ է ուզում ասել։ Եվ որ Հիսուս ծածկում է, երբ որ Աստված խաչի վրա մեռնում էր, մեզ համար ինչ արեց, սուղ գին վճարեց, սուղ գին, իր կյանքի գնով, փրկություն առանց արյան չկա, առանց արյունի Աստու հետ հաշտություն չկա, խաղաղություն չկա, կյանք չկա ավիդենական։ Առաջին թուղթ թողնու, երկրորդ գլուխ, և առաջի երկու համարների մեջ ասպես է գրված, ասում է, որդիակներ, այս գրեցի, որպեսի մեղ չգործեք, և եթե մեղ գործելու լինեք, հորը քո բարեխոս ունինք, Հիսուս Քրիստոս արդարը, ու անիգա մեր մեղքերուն համար քավություն է։ Անիգա մեր մեղքերուն համար քավություն է։ Ուրեմն, Հիսուս քավություն է մեր մեղքերի համար, ինքը ծածկող է, քավություն ինչ է նշանակում, քավություն ինչ է նշանակում, գիտենք, քավություն նշանակում է ծածկել, ծածկում է, Հիսուս ծածկում է, մենք պիտի ծածկենք, եղբայրներ, քույրեր, պիտի ծածկենք, եթե ուզում ենք մենք թելոսին հասնել, այսինք գադարյալ Քրիստոսի կյանքին հետևել, մենք մի բան պիտի գիտակցենք, միայն սեր, և սիրո համար էլ զողողություն պետք է։
Հիսուս զոհվեց, գինը վճարեց, որպեսի այդպես լինի ինքը։ Եթե մեղ կործելու լինեք, հորոքով բարեխոս ունենք։ Հիսուս Քրիստոս արդարը և նա մեր մեղքերի համար կավություն է, կավություն։ Հիմա ես դրա համար մի հատված կարդամ ձեզի և դրա համար ասում եմ, որ ես ձեզի այդ գրքերը գարտացեք։ Գիրք կարդալով գրքերում դու շատ նորանոր բան գսովորես։ Չեմ ասում, որ մեզ ավետարանի աստվածաշունչի դեղ ընդունենք դա, բայց գրքեր, որոնք հոգևոր օգնություն կարող են մեզի տալ, լուսաբանություն ներդգան։ Կավության մասին Եգորդ Կալսյան գրքի մեջ 128 էջն է, մի փոքր հիշեցնեմ ձեզի, կավություն, կավության օր, յում քիպր, այն կատարվում է դարին մեկ անգամ, 7-րդ ամսի, եբրայերեն թիշրի, 10-րդ օրը, կավության օրը, կավության օր գար, 7 դոներից մեկն էր, նախավերջինը, դրանից հետո վերջի դոնախմբությունը գա, դաղավարների դոնն է, որը խորհրդաբատկերն է հազարամյա թագավորության։ Ուրեմն քահանայապետը մեկ անգամ, դարին մեկ անգամ, 10-րդ ամսի, 7-րդ ամսի, 10-րդ օրը արյունը արած, անասունի կարմիր երինջի այրունը, մտնում էր սրպարան, սրպություն սրպոցը, միայն մեկ անգամ կարող էր մտնել, մեկը չէր կարող այնտեղ մտնել, եթե մտներ, կմեռներ։ Եվ ըստ օրենքի պետք է մտներ, քահանայապետը արյունը արած կոնքի մեջ, պիտի մտներ, այդ օրը երեք անգամ պիտի մտներ ինքը, մեկ հատ պիտի մտներ, իր համար զոհ պիտի աներ, իրեն համար, և Հիսուս իր արյան զոհով մտավ երկինք սրպարանը, բայց Ահարոնը ասենք իր անձի համար զոհ պիտի աներ, արյան պիտի մտներ իրեն համար։ Երկրորդ, հրեա ժողովրդի համար կավություն պիտի աներ արյան միջոցով, պիտի գնար և պիտի սրսկեր ուխտի դաբանակի վրա 4 անգյունները, և միևնույն ժամանակ սրպարանի համար էլ զոհ պիտի աներ 3 անգամ, և սա օրենքով պիտի լիներ։ Սա դարին մի անգամ պիտի լիներ 7-րդ ամսին։ Եվ Աստված ինչ ասեց, Աստված ասեց, որ ուխտի դաբանակը, որ պիտի սարկեին, չափերը դվավ Աստված, այստեղ Ելից գրքի 25-րդ գրքի 17 համարի մեջ է գրված, դաբանագի վրա կավություն շինել, կամ տակը աստղանիշով գրված է, եթե նայեք կտեսնեք, կափարիչ շինել, ուխտի դաբանագը պիտի սարկեին, և Աստված ասեց, ներսով դուրսով ոսկիով պիտի բադեին, դա, այսպես փոքր մի դուպ էր դաբանագը ասված խոսքը, դաբանագի վրա կավություն շինել, կամ աստղանիշով դա գրված է, կափարիչ շինել, այդ արգղի վրա կափարիչ պիտի շինել, ներսով դուրսով ոսկիով բադած, կափարիչը կավություն էր, կավություն, կավությունը շինես, այսինքն կափարիչը շինես, կավությունը կափարիչը նույնն էր, կափարիչը ծածկում էր, ինչ-որ մեջը գար, և դա կավություն էր, Հիսուս կավություն արեց աթամական բոլոր սերունդի համար, ովքեր որ գահավադան, ծածկեց նրանց մեղքերը, կավություն արեց, կավության գործը այդ էր, և դա արյամբ միջոցով արեց, որովհետև արյամբ պիտի կավություն արվեր։ Սաղմոս 32 առաջի համար ասում է,
Երանի անոր որուն հանցանքներուն թողություն եղավ, ու անոր մեղքերը ծածկվեցան։ Ես եմ դերը, Հիսուս ասեց։ Դերը ծածկող է, բոլոր մարդիկ իրենն են։ Լավ հավատացյալ, գիսատ հավատացյալ, լրիվ հավատացյալ, ամեն տեսակ հավատացյալ, դերոջն են պատկանում։ Ինքը մարմինի դերն է, ինքը ծածկում է, ինքը փրկելու է եկել։ Ամենս է շատ հանցանքներ գնենք ասում է առաքյալը։ Դեր, եթե մեր անօրինությունները հիշելու լինես, դեր, ով պիտի գնա քո առջևդ։ Սաղմոս 103-ը։ Եթե Աստված մեր անօրինությունները հիշի, որ մեր ամեն ինչը դեստով է, չէ՞ Աստված։ Ինքը այդ փարիսեցին էլ գիտեր, կեղծավորին, այդ մաքսավորին էլ գիտեր, որ գուրցը ներդեզում, Աստված, ողորմե ինձի մեղավորիս։ Եվ Հիսուս ասում է, սա ավելի արդարացած իրդունը գնաց, քան դե ինքը իրեն գովող փարիսեցին։ Ուրեմն Երանի ասում է Դավիթ, նրանց, որ ինձ մեղքերը ծածկվեցավ, ինչպես ծածկեց, արյան միջոցով քավություն եղավ, ծածկվեցավ։ Ուրեմն անգլերեն, եթե մենք կարդանք, atonement գրված է, քավություն բառը, atonement, բայց եթե որ հրեական լեզվից թարգմանում էին ուներեն ավետարանին, Եգիպտոսի Ալեքսանդրիայում այն ժամանակ Քրիստոսից առաջ, 200-որ թվականին, 285 կարծեմ թվականին նախքան Քրիստոսը, այն ժամանակ նրանք քավություն բառը, որ գա, գեպորետ, գեպորետ չթարգմանեցին նրանք, թարգմանեցին atonement. Քավություն բառը ուրեմն թարգմանվել է գեպորետ բառից, այլ գրվել է թարգմանիչների մեկնաբանությամբ, որը նշանակում է atonement, atonement, քավություն անգլերեն, Աստված եւ մարդը մեկ դարձնել, այդ է նշանակությունը։ Երբ որ մարդը մեղանչեց, Աստված եւ մարդ հարաբերությունները խզվեց, իրարու մեջ թշնամություն մտավ, մարդկանց մեջ էլ թշնամություն մտավ, մեկը մյուսին, եւ Գայանը ելավ Աբելին սպանեց, իր եղբորը։ Ուրեմն մարդու անգումով բաժանում առաջացավ եւ մարդը Աստծուց բաժանվեց։ Քավության նպատակն է դարձյալ երկուսը միացնել, մեկ դարձնել, atonement, մեկացնել, մեկ դարձնել։ Եվ եպես ասես թուղթի մեջ ասում է, անիգա է մեր խաղաղությունը, որ երկուսը մեկ էրավ, եւ մեջտեղի բադը քանդեց, եւ խաղաղություն էրավ ինքը, այսինք մեջտեղի բադը մեղքն էր, մեղքը վերցեց խաչաբայդի վրա, որպեսի թե մարդը Աստծո հետ հաշտվի, եւ թե միևնույն ժամանակ մարդը մարդու հետ հաշտվի։ Ուրեմն մենք որքան պետքություն ունենք Հիսուսի օրինակին հետևելու։ Մենք պետք է հասնենք մի դեղ, երբ որ մենք պետք է հասկանանք այլևս, որ մենք ուրիշից լավը չենք, մենք էլ զանազան թերություններ ունենք, մենք պիտի աշխատենք մեզնից տեղար եղողներին ուղղության բերել, հեզության հոգիովը, այդ ենք պարտավորվում։ Ես, որ ասեցի ձեզի, որ ինչ է նշանակում, մինչև գադարյալը գա, այդ ինչ է գադարյալը, սրա հետ կապված է, այսօրվա մեր խոսած խոսքերի հետ կապված է։ Եթե դուք տունը ուսումնասիրեք և գաք, հաջորդ անգամ մենք իրարու հետ սիրտագիտություն կանենք։ Այս կանը մեր ժամը լրացավ։
Derşat Banerun en kosulu baş askanı bavarar venk. Deregamena menk hajort aritov veskesenk mer haytunkyan gerkis mer serdogutyunere. Dere ortni amenodel amen.